Շնորհակալություն։ Շատ կարևոր հարցադրում եք բարձրացնում ըստ էության այս իշխանությունների օրոք մենք էապես հեռացանք Սփյուռքից։ Այսինքն այս իշխանությունները ստեղծեցին մի այնպիսի միջավայր, երբ Սփյուռքը, որ տարիներ շարունակ մեծ ներդրում է ունեցել Հայաստանում, մղվեց մի կողմ եւ Սփյուռքը դիտարկվեց ընդհանրապես միջազգային հանրությունում կամ այն պետությունում, որտեղ իրեն գտնում են, ցեղասպանության հարցը բարձրացնող։ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում Սփյուռքը, որպես հայ ժողովրդի եւ Հայաստանի մի մասնիկ, դրվեց մի կողմ։ Միջդեռ մենք եթե ժողություններ գրանցել Հայաստանի գրանցման հարցում, պետք է ունենանք միասնական օրակարգ, որտեղ հիմքը կլինի Հայաստանը, բայց որին մասնակից կլինի ողջ հայ ժողովուրդը, ներառյալ Սփյուռքը։ Եռամիասնությունը, որի մասին մենք տարիներով խոսում էինք, Հայաստան, Արցախ եւ Սփյուռք, այդ իշխանությունների օրոք ընդհանրապես ոչնչացվեց։ Ոչնչացվեց, որովհետեւ նրանց ապաշնորության պատճառով մենք այլևս չունենք Արցախը այն տարածքով, որը որ հանձնվել էր իրենց իշխանության ժամանակ, իրենց պատճառով այդ միասնությունից դուրս է մնացել Սփյուռքը եւ ամբողջը իրենք վերցրել են իրենց վրա, այսինքն այս իշխանությունը իրեն է դիտարկում որպես Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման միակ, այսպես ուղենիշ տանողը։ Բայց այստեղ ված ես մի փոքր անդրադարձ կատարեմ պարոն Մելքոնյանի ասացին, երբ ինքը խոսում էր նախապայմանների մասին, շեշտելով, որ որքան էլ իշխանություններն ասեն այսօր նախապայմաններ չկան, իրականում Թուրքիան մեզ առաջադրում է նախապայմաններ։ Ինչու եմ ուզում հանդրադառնալ այս հարցին, որովհետև իշխանությունները ինձ թվում է միակ հարցն է, որտեղ որ ազնիվ են եւ ասում են, որ իրենք այստեղ նախապայմաններ չեն տեսնում։ Ինչու՞։ Որովհետև իրենց համար նախապայմաններ Արցախը, Թուրքիայի համար նախապայմաններ Արցախը, այս իշխանությունները, ուրեմն, բերեցին այն վիրավիճակի, որ Արցախի 75%-ը օկուպացվեց ադրբեջանցիների կողմից։ Այսինքն սա ելևս այս իշխանությունների համար նախապայման չէ։ Թուրքիայի համար նախապայման է ցեղասպանության հարցը։ Այս իշխանությունները բերել են նրան, որ ցեղասպանությունը ընդամենը թողել են Սփյուռքին եւ ասում են Սփյուռքը կզբաղվի ցեղասպանության հարցով։ Այսինքն սա ելևս էլի այս իշխանության համար որպես նախապայման չի դիտարկվում։ Եվ միգուցե հենց նաև դրանում է ողբերգությունը, որ նրանք կարողանում են համոզել շատերին, համոզել մեր ազգին, համոզել մեր ազգաբնակչությանը, որ իսկապես հասունացել է այն պահը, երբ մեզ որևէ նախապայման չի առաջադրվում։ Եվ սա շատ լավ առիթ է այս քննարկումը, որպեսզի մենք եւս մեկ անգամ փորձենք մեր հայրենակիցներին հասցնել այն հարցը, որ որքան էլ մեր իշխանությունները փորձեն համոզել, որ նախապայմաններ չկան, իրականում Թուրքիան շարունակում է հետևողականորեն առաջ քաշել այն նախապայմանները, որոնք պարբերաբար դրվել են Հայաստանի առջև։ Եվ քանի որ մենք այսօր այստեղ այս քննարկումը կազմակերպեցինք այն պատճառով, որ ազգային ժողովում մեզ այսպես խոչընդոտներ ստեղծվեցին մեզ համար հանրային լսումներ անցկացնելու, ես պետք է ասեմ, որ ինձ համար օրինակ այս ֆորմատը շատ ավելի ընդունելի է, ինչպես պարոն Մելքոնյանը նշեց, որովհետև սա նաև մեզ հնարավորություն է տալու այստեղ հավաքված այս բազմաթիվ մարդկանց հետ քննարկել այն հարցերը, որոնք մենք փորձելու էինք քննարկել նաև ազգային ժողովում։ Ուստի հենց դրա համար ես ուզում եմ ընթերցել այն կետերը, որոնք որ ազգային ժողովի լսումների օրակարգում լինելու էին հայտարարության տեքստում, եւ նաեւ ակնկալում եմ, որ այս քննարկումից հետո նաեւ առանձին զրույցներում կլսենք ձեր տեսակետները հենց այս կետերի վերաբերյալ։ Միգուցե նաեւ կհարստացնենք այս հայտարարություն այն դիտարկումներով, որոնք առաջ կքաշվեն հենց այստեղ մեր բոլոր հայրենակիցների կողմից, ովքեր որ այս քննարկմանը հետևում են։ Եվ այսպես հայտարարության մեջ մենք ուրեմն հաշվի ենք առնում, որպես փաստ արձանագրում ենք այն իրավիճակը, որ գոյություն ունի Հայաստանի եւ Թուրքիայի հետ հարաբերություններում, եւ արձանագրելով այդ ամենը գծում ենք այն կարմիր գծերը, որոնք որ պետք է
մշտապես լինեն ուղեցույց Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հարցում։ Ես ընթերցեմ, որպեսզի չշեղվեմ այդ կետերից, մասնավորապես ասում ենք, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը անհրաժեշտ է իրականացնել փուլային եղանակով, որպես մեկնակետ ընդունելով դիվանագիտական հարաբերությունների հաստատումը եւ Թուրքիայի կողմից Հայաստանի ապաշրջափակումը։ Հետագա հարաբերությունները պետք է կառուցվեն նկատի ունենալով հետեւյալ հիմնարար սկզբունքները։ Առաջինը, Հայաստանի Հանրապետության կողմից ձեռնարկվող քայլերը նախատեսվող պարտավորությունների ստանձման եւ դրանց կատարման ուղղությամբ անհրաժեշտաբար պետք է ներդաշնակ լինեն Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի 2010 թվականի հունվարի 12-ի որոշման մեջ ներկայացված իրավական դիրքորոշումներին եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված սահմանադրական կարգի հիմնարար սկզբունքներին։ Ես կարծում եմ, պարոն Վարդևանյանը իր խոսքում կբացի մի փոքր, թե սահմանադրական դատարանը իր որոշման մեջ ինչ էր արձանագրում եւ թե ինչու էր դեռևս 2010 թվականին Թուրքիայի իշխանությունները մտահոգված սահմանադրական դատարանի այդ որոշման մեջ նշված դրույթներից, որոնք վերաբերում էին Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նախաբանին եւ նաեւ Սահմանադրության առաջին հոդվածին։ Հաջորդ կետը՝ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում բացառել որևէ համաձայնություն, որը հարցականի տակ կդնի հայ ժողովրդի հայրենազրկման եւ ցեղասպանության իրողությունը, ինչպես նաեւ հայության հոգեւոր մշակութային ժառանգության կարողը լինելու իրավունքը։ Երրորդ, առաջնորդվել Հայաստանի եւ Սփյուռքի միասնական կամքով ցեղասպանության փաստի համաշխարհային ճանաչման հասնելու եւ ցեղասպանության հետևանքների հաղթահարման հարցում։ Սա նաեւ, պարոն Մանուկյան, ձեր հարցի պատասխաններ, երբ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում մի կողմ է մղվում նաեւ Սփյուռքը եւ ըստ էության պետք է լիներ հայ ժողովրդի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորում։ Չորրորդը, Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանների հարցը ենթակա է լուծման համաձայն միջազգային իրավունքի հիմնարար եւ համընդհանուր նորմերի։ 5. Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հաստատումը որևէ կերպ չի կարող խոչընդոտել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի լիարժեք իրացմանը եւ այն երաշխավորելու Հայաստանի հանձնառության կատարմանը։ Ինձ համար թերևս այս կետը այն առանցքայինն է, որի շուրջ ընդհանրապես պետք է ձևավորվեն ցանկացած հարաբերություններ։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հաստատումը չի կարող ուղղակի կամ անուղղակի պայմանավորվել եւ ծառայեցվել Ադրբեջանի պահանջների բավարարմանը եւ թուրք-ադրբեջանական տանդեմի ցավալապաշտական եւ պանթուրքական ծրագրերի իրագործմանը։ Եվ վերջինը, Հայաստանի Հանրապետությունը միջազգային իրավունքի հիման վրա պետք է նպաստի Թուրքիայում հայոց լեզվի, հայկական պատմական եւ մշակութային արժեքների պահպանմանը, հայ կրթական եւ մշակութային կյանքի զարգացմանը։ Սա նախագծում նշված այն կարմիր գծերն էր, որոնք մենք գտնում ենք, որ պետք է լինի առանցքային։ Եվ ընդհանրապես եզրափակելով ասեմ, որ մեր մտավախությունները նաև պայմանավորված են Շուշիի հռչակագրով, որը, ինչպես գիտեք, պատերազմից հետո ստորագրվեց, իսկ այնուհետև վավերացվեց Ադրբեջանի եւ Թուրքիայի իշխանությունների կողմից եւ ըստ էության Շուշիի այդ հռչակագիրը, որին այդպես էլ մեր իշխանությունները որևէ կերպ պատշաճ ձևով չարձագանքեցին, թուրք-ադրբեջանական տանդեմն է երրորդ պետությունների դեմ։ Ես չգիտեմ մեր իշխանությունները որպես երրորդ պետություն ինչ են հասկանում, բայց ցանկացած բանական մարդու համար պարզ է, որ այստեղ խոսքը վերաբերում է Հայաստանին։ Եվ այս պայմաններում չունենալ կարմիր գծեր եւ գնալ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը, կարծում եմ, միամտություն է։